2040, 2053 թվական, ամեն մի արցունի մեկ պատասխան։ Քննարկենք այսօր մի քանի հարցեր, բայց մինչև այդ ասեմ, մեկ փորձի ձեր երեխաներին, թե ձմեր պապի եկավ, կամ քնի բոբոն կգա կուտի, նման բաներ և այլն, այդ հիմարությունները վերացրեք, մարդը նոր սկսում է կազմավորվել, նրան ավելի լավ է ճշմարտությունն ասել, քան խապել նման բաներով, թեկուս արագիլը բերեց քրոջդ կամ քեզ արագիլն է բերել, այդ նման հիմարությունները նույնպես մարդուն մինչև գոնե 7 տարեկանը պետք է վախի սարսափի մեջ չմեծացնեք երեխային, որ երեխան նորմալ պայմաններում նորմալ մտածելակերպ ունենա։ Այժմ ասենք հարցերին և վերջում ամենակարևոր հարցերից մեկը այս թվականներն են, կասեմ այս մասին։ Երեք չէ առաջի օրը տեղի ունեցավ Շանթի և Արա Պապյանի հանդիպումը Վիլսոնյան Հայաստանի մասին, տարբեր փաստաթղթեր, Կարսի, Մոսկվայի և այլն մինչև Սանրեմո և տարբեր տեղեր հասան, ինչն է այստեղ հարցը։ Արա Պապյանը ավելի կազմակերպված է այս հարցում և կոնկրետ հարցերին նորմալ պատասխաններ տալով ցույց տվեց նաև, որ փաստաթղթերն են կեղծ, որ փաստաթղթերը իրավական ուշ չունեն և որ փաստաթուղթն է հենց աշխարհի համար ամենակարևորը։ Եվ եթե մենք դիտարկում ենք Վիլսոնյան Հայաստանը, ապա այստեղ Կանձակը և Քուր Արաքսյան այս մասը մեր մոտ չկա և այստեղ այսպիսին է Հայաստանը։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ մենք որքան էլ ցանկանանք ասենք, որ սա մերն է, բայց աշխարհը մեզ փաստաթուղթ է տվել, որ սա է ձերը, ավելին ես ձեզ չեմ տալիս, աշխարհի տված փաստաթուղթն է, հետագայում մենք կապացուցենք, թե ուժեղ կլինենք, կանենք դա, նորից աշխարհը չի ճանաչի և ուժի զորով կարող ենք պահել կամ աշխարհին ստիպել, դա ուրիշ բան, բայց աշխարհը այսօր ճանաչել է այսքանը, ուրեմն պետք է մենք վերցնենք այդքանը, որ այդքանն է մերը, և ինձ թվում է, և վատ էլ չի ճանաչել նույնիսկ այդ պայմաններում աշխարհը, թե որքանն է մերը իրականում մինչ օրս։ Եվ Արա Պապյանը, այդ և Ղարսը, Շանթը, երբ որ մեջ էր բերում Ղարսի պայմանագիրը, ինչպես նաև նախորդ, թե չգիտեմ, որ ֆիլմերից մեկում ես ասացի այդ Ղարսի պայմանագրի մասին, միջելլաց ասեմ, մեզ հարց է դրվել, թե մենք և ես երբենք իմացել այս խաղարար Վիլսոնյան և այդ պայմանագիրը մեզ համար, ինչպես է, ինչ է դա նշանակում մեզ համար։ Առաջին անգամ ես սրա այդ շվվել եմ, եվ որ մի շատ լավ բարեկամ, որը ինքը աղբար հայեր Հայաստանում, նա ասալայի այդ բոլոր տղաների լուսանկարներն ուներ և նաև ուներ ասալայի զինանշանի վրա, հենց այս քարտեզը ինձ հետաքրեց, հենց այդ մարդը, տարիքով մարդ, նա ինձ բացատրեց, որ կա այսպիսի փաստաթուղթ, և այս փաստաթուղթն է մեր փաստաթուղթը, սովետներն եկան վերցրեցին այս փոքրիկ Հայաստանը, մնացածը բաժանեցին, տվեցին, և այլն այդ ժամանակ երևի մի 13-14 տարեկան էի։ Այդ ժամանակվանից ինձ հետաքրքրել են, նույնիսկ Հայաստանում տարբեր թանգարաններում լինելով Տիգրան Մեծի քարտեզը և այլն, և ամենակարևոր բանը այստեղ խողն է,
հողը և բնակչությունը, եթե մենք մտածում ենք, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյան տականքը, որ այս փոքրիկ Հայաստանում, մեզ պետք է 700 000 մարդ մեզ համար աշխատել, նա մտածում էր, որ դեռ ֆեոդալական հասարակարգն է և կողքերն էլ ֆեոդալներ են, և Մոսկվայի կագեբեն իրան տվել է այդ իրավունքը, բոլորից քշում էր Հայաստանից դուրս, 700 000 մարդ էլ պետք է մնար իրեն համար այստեղ աշխատել։ Եվ տեսա 20 թվականին ինչ կատարվեց և մինչև օրս ինչ է կատարվում։ Դրա համար այս տարածությունով Հայաստանը մինիմում պետք է ունենա 15-18 միլիոն մարդ, եթե նույնիսկ 30 ունենա, մարդկային քանակը դա նաև տալիս է երկրի, եթե ունես տնտեսություն, տնտեսական ավելի արագ աճ է տալիս, ինչի համար է դա ասում։ Օրինակի համար ճապոնական հիմնարկներում աշխատելով ճապոնական ռոբոտները, նրանք ավելի թանկ են և ավելի քիչ գործողություն են կատարում։ Եվ Չինաստանի 1 միլիարդից ավելի մարդկությունը տեսանք ինչի հասցրեց, որ ամբողջ աշխարհի կարող են մատակարարել բոլոր ապրանքներով, սկսած գյուղատնտեսականից մինչև ծանր արդյունաբերությունը։ Դրա համար մենք պետք է նաև ունենանք մեծ քանակությամբ մարդկություն մեր տարածությունում, և այսօր աշխարհը ինչպես կառուցվի այդպիսին։ Հիմա կասեք, ամեն ֆիլմերում ես նշում եմ, որ սա մեր վերջն է։ Վերջը միշտ էլ կա, և նրանց նախագծում մենք վերանալ, մեր վերանալ չվերանալը, ինչպես նշեցի, նաև քննարկում են նաև այդ հարցը, որպես արարիչ ազգի, եթե իրենք ամբողջությամբ աշխարհը արդեն կոնտրոլի տակ են վերցրել, մեր չվերանալը, վերանալը նրանց համար եղած չեղած է արդեն, իսկ սրանից 100 տարի առաջ նրանք պետք է վախենային և այս մասովտային Ռուսաստանին և ձայն չանեին, որ սա էլ Թուրքիան, Ադրբեջան վերցրեցին այս մասը Վրաստանը, և այդպիսով Հայաստանը միացավ Ռուսաստանին և աշխատեց, քանի որ Ռուսաստանում էլ կագեբեի միջոցով նրանք գիտատեխնիկական, ռազմական և այլն ամեն ինչ սկում էին աշխարհը, գլոբալիստները ձեր լեզու ասաց։ Իսկ հիմա նրանք ամբողջ աշխարհն են հսկում, նույնիսկ 2005 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգները ասեղի հասցեան ձողիկի վրա 12 մեքենաներ կարողանում են աշխատել, նույնիսկ մեր տուն մտնի, դուրս գա, չենք էլ նկատի, և միկրոֆոնը վրան և կամերան վրան կարող է ամեն ինչ ծայնագրել, նայել և այլն։ Դրա համար նրանք այսօր երևի չեն վախենում և իրենց մտադրությունը կամ ինչ-որ ավելի հզոր հայկական կազմակերպություն կա, թե ինչ կա, թե իրենք են այսօր այդպես ընդունում, միգուցե վաղը նորից փոխվի իրենց մտադրությունը։ Այստեղ Պապյանը բոլոր հարցերով լրիվ ճիշտ էր։ Մոսկվան և Թուրքիան, քանի որ այստեղ հայերի էլ էին ստորագրել տվել Ղարսի պայմանագրում, հայեր կան ստորագրած Հայաստանի կողմից, սրանք համարել են, որ 100 տարի նրանք կարող են այս ամենը օգտագործել, և այսօր դրա համար է և ռուսները, և թուրքերը խուճապի մեջ, որ արդեն 100 տարին լրացել են, նորից ինչ-որ տան լևոնականներ, ինչ-որ Հայաստանի կարևոր 7 պաշտոններ զբաղացնողները նորից ստորագրել են, նորից 100 տարով ինչ-որ Թուրքիային ամեն տարի երկարաձգելով տան, եթե չեն դադարեցնում, այս տարել է ձգվում, նեղուսները ռուսներն օգտագործեն, այստեղ էլ թուրքերը նորից դիրեն հայկական հողերին, բայց Ամերիկա անգլիացիք արդեն նորմալ ռուսներին պատասխանեցին և թուրքերին, որ ռուսները և թուրքերը բռնագրավել են Հայաստանը, այսիք սա նշանակում է, որ արդեն ձեզ նույնպես կարող ենք պատժել, ոչ թե հայերին սիրելու համար, այլ մեկն մեջ, ինչպես ուսուցիչը կամ տերը պատժում է իր աշխատողներին, այդ խեղկատակներին։
Եվ այսօր Հայաստանում ցավալին ինչն է, ԿԳԲ-ի տականքները, բոլորդ էլ գիտեք, որ բոլորն էլ ԿԳԲ-ի տականքներ են։ Քորշունը իր ամբողջ կյանքի ընթացքում չխոսեց, որ ինքը նույնպես տեղյակ է, որ կար այսպիսի փաստաթուղթ, և այս փաստաթղթով կարելի էր հաղթել, քանի որ այսօր է միայն Արա Պապյանը խոսում այդ մասին, Շանթը ընդհանրապես Ղարսի պայմանագրի, Մոսկվայի պայմանագրի մասին է խոսել, մի քանի անգամ դրան դիտել եմ, և ես մի քանի ամիսն է, որ ես մարդը լրիվ ուսումնասիրելով խոսում է դրա մասին։ Այսօր հայազգը պետք է կանգնի այս մարդու կողքին, կարող եք նրան նույնիսկ, չգիտեմ, գործի նշանակել, թե չնշանակել, բայց ճշմարտությունն ինքն է, և շարժվել այդ ուղությամբ։ Ինչի մասին, որ ասացի, Լևոնին նույնիսկ Ամերիկայից 92 թվականին եկել է հատուկ հայկական բարսաստիճան հանձնաժողով Լևոնի հետ հանդիպման, Լևոնը չի ցանկացել նույնիսկ նրանց հետ հանդիպի, իմանալով, որ նրանք բերել են այս փաստաթուղթը, և այս փաստաթղթով Հայաստանը կարող էր 98 թվականը արդեն ամբողջ այս տարածությունը լիներ հայկական, դատի փաստաթղթերը կազմվեր, տրվեր և այլն։ Եվ դրանից հետո խոչընդոտել են, որ այդպիսի մարդիկ գան Հայաստան և այդ մասին խոսեն։ Դրա համար ես, երբ որ մի շեշտում եմ, Լևոն ամենամեծ տականքն է Քորշունը, դա պատահականություն չի, որ կազմակերպեց Բագրատյանի ժամանակ իբր Հայաստանից թույլատրվում է Լատունը հանել և Պղինձը Թուրքիա, այդ ժամանակ Բերլինյան բոլոր ակտերը, որ ցեղասպանություն են կատարել, ուղարկեց Թուրքիա։ Միակ Հայաստանը երկիրն է, երբ որ Լևոնը ուղարկեց ամբողջ ԿԳԲ-ի արխիվները Մոսկվա։ Մոսկվայի արխիվները Լոնդոն գնացին, որ բոլորը սխողության տակ լինին, Հայաստանինը գնաց Մոսկվա։ Եվ Լևոնի առած մյուս սրի կահայությունները, ցուրտումուր տարիներ, հիմնարկների քանդում, ավերում, մազութի վաճառք և այլն, բոլորն էլ գիտեք, թե ինչպես էր նաև են հիմարին, որի գլուխը հետո կերան, Վազգեն Սարգսյանին ուղարկում, որ հանկարծ թող Կիրովաբադ, Գանձակ և այլն առաջ շարժվեն, որը ավելի ճիշտ կլիներ, այդ տարիներին շարժվեին, ավիրեին և նոր հետ կային, կամ մնային հենց այդ ճանապարհի վրա։ Երկրորդը, նա ինքն է խոստովանում, որ ինքն է բերել այս երկու Բաքվի տականքներին։ Ինչ էր այս երկու Բաքվի տականքներին բերում, անմիջապես հանձնում սրան, հետո էլ երեքը միասին, որ ձեր իբր սպիտակ աղավնի երևակ, սրան Ագռավի թևերով ներկելով տվեցի կառավարությունը, որ պատերազմը ինքը պարտվի։ Չորսըդ էլ պատերազմը պարտվել է հավասարապես։ Այս հիմարը երևի ավելի քիչ մեղք ունի, քանի որ մի երկու միլիարդի համար ինքը իր ընտանիքի գլուխը դրեց կտրման տակ, միևնույն ժամանակ այդքան հայերիս վնաս պատճառեց այս սրիկաները, բացահայտված սրիկաներ են, խելոք պետք է վերընկներ այս տականքը իր տեղը, երկու շոր կամ կոշիկ ավել հագնես կամ երեք անգամ օրը հացես լափում, մի քիչ լավ տեսակի կամ սովորական տեսակի, այստեղ ընդեղ մուտիլով կաներ, նորից նույն ձևով կապրեիր, ինչ դեր պակաս։ Ահա նաև նրանց կեղտոտությունը, որ 4 երեխա տեր այս ադրբեջանցի և հայ Հիվանդ Պոռնիկի ծնված Լակոտին տարան, և այսօր նրա ընտանիքին դրել են ոչնչացման տակ։ Եվ այսօրը Հայաստանում նորից լուռ են։ Երեք խոսեց Սերժ Նարիմանովը, որ բոլորի ժամանակ էլ կոռուպցիա է եղել,
Եվ Սերժն Արիմանով տականքի, եւ այս բոլոր 4 տականքներին զգուշացնեմ եւ ասեմ. Կոռուպցիա, օրինակի համար ես ինչ որ մի պաշտոնյա եմ, ինձ գալիս են ասում եմ, որ այսինչ հողամասը դրված է աճուրդի, կարող ես այնպես անել, որ իմը լինի և գները շատ չբարձանան։ Այդ դեպքում, ասում եմ, գները բարձանալուն չեմ կարող օգնել, բայց կարող եմ օգնել, որ դու վերցնես։ Համաձայնվում է և այդ տարածությունը տալիս եմ Սերժ Նարիմանովին, Սերժ Նարիմանովին ինչ-որ գումար է տալիս։ Սա կոռուպցիա է, իսկ պետությունը հիմնար գործարաններ քանդել, վաճառելը, հանքերը, որոնց կես մետրից ցածր գետնի տակ գտնվող բոլորը Հայաստանի Հանրապետության քուրդ լինի, եզդի լինի, հայ լինի, թե վրացի ով լինի, բոլորի մեջ հավասարապես պետք է կիսվեր, եւ այս շորսը Դոդիկ Գագիկ եւ այլն, որը այսօր արցան է կանգնեցնում Քրիստոսի, իբր դա լրիվ այս տականքի հնարասն է, Դոդիկ Գագոն նույնիսկ մեկին մեկ գրոշ չի տա, Լևոնն ասել է, այդ փողերից պետք է արցան կառուցես, թող հայերը միքչել դրանով զբաղվեն, եւ հիմա այդ իբր հայերին զբաղացնելու բան է գտել Քորշյունը։ Սերժ Նարիմանով հիշի եւ բոլորդ հիշեք, պետության ունեցվածքը կողանալը դա կոռուպցիա չի, դա պետական հանցագործություն է, պետական հանցագործություն, ոչ թե պետական կոռուպցիա, դուք բոլորը Հայաստանի Հանրապետության պետական հանցագործներ եք, քանի որ դուք գողացել եք հանքերը, դուք գողացել եք պարկ վերցրած գումարները, հատկապես վերջում Նիկոլը, Եվրոմիության տված գումարները բաժանելով դատավորներ, դատախազներ, այժմ էլ ԿՊԱ-ականների վրա, որ նրանք սրանց հետևը մտնեն, թե չէ առանց գումարի ով է սրանց շանտեղ դնողը, թեկուս քաղաքացիական ինչը կոչում է Նիկոլինը, ԿՊԱ, պայմանագրի այդ անդամները, այդ մի քանի պոռնիկ քաձերն ու կամ այդ մի կոմիկ լակոտները, նրանք երբեք Նիկոլին չէին պաշտպանելու, եթե դա չլիներ, եւ դա է պատճառը, որ նրանք անընդհատ սնվում են այդ երակից, թեկուզ ոստիկանները, բարձրակարգ եւ այլն, որոնք կազմակերպում են այդ $200 աննասուն ոստիկանները, որ շար կանգնեն, սրանց պաշտպանեն, այդ ամենի սրանք վճարում են, թե չէ սրանց սիրուն աշկերի համար այդ ամենը չեն անելու։ Եվ ոչ թե միայն սրանք են մեղավոր, այլև նաև այդ դատավոր, դատախազ, ոստիկանապետեր եւ այլն, բոլորը մեղավոր են, եւ սրանց կուսակցությունների բոլոր անդամները, եւ բոլորը պետք է գնդակահարվեն, քանի որ սա պետական հանցագործություն է, ոչ թե կոռուպցիա է, Սերժ Նարիմանով։ Նույնիսկ եղբորդ կատարածը 50-50 սաշիկը, դա կոռուպցիա չի, դա պետական հանձագործություն է, քանի որ եթե ես պետք է 100% ինչ-որ օգուտ ստանամ և դրա հարկը մուծեմ, 50-ը պետք է տամ սաշիկին, դա արդեն կոռուպցիա է, քանի որ իմ բիզնեսը կարող էր կրկնապատկվել, եռապատկվել և ավելի ես մուծեի պետությանը, այնպես որ բոլորդ Հայաստանի Հանրապետության պետական հանցագործներ եք, Արցախի հարցը մի կոմ դնենք, Արցախի հարցը կլուծվեր, եթե Հայաստանի միայն ոսկին և պղինձ մոլիբդենը ավելի արժեքավոր էր 2.5 միլիոն մարդու մեջ, քան 10 միլիոն ազերիների մեջ նավթից ստացած օգուտները, և Հայաստանը այսօր պետք է 18-20 թվականին, թե 16 թվականին, որին ցանկանում եք, պետք է ունենար 2 անգամ զոր զենք և ազերիներին ծնկի բերեր։ Դրա համար Արցախի հարցն է Նիկոլը այսպես անում, թե այնպես անում, թե Արցախի հարցը, թե հայերի աղքատության հարցը, թե անգրագիտության, թե ցանկացած հարց, թե արվեստի մահը, դա բոլորը ձեր վզին է, և պետք է լավ սրանք հասկանան և հայերը հասկանան, որ
բոլորը սրանց վզին են։ Եվ այժմ ինչ եմ ասում, որ միանակ այս ազնավորությանը, թե կու շանտնել է նրանց հետ, բոլորը նրանց հետ, են Պավլիկն է, Պավլիկի հետ միացեք, թե Եմի Գոմշյան, չգիտեմ, թե ովքեր կան, նրանց հետ միացեք, միացեք, և կարևոր է այս հարցը, որը այս մարդը բարձրացնում է, այդ հարցի շուրջը, պլյուս այս հարցի շուրջը, հայերը եթե դուրս են գալիս փողոց հարյուր հազարներով, և պահանջում են Նիկոլի կառավարությունից և անցյալում կառավարություններից, որ երկրի ընդերքի մեր փայաբաժինը, որը իմ մոտավոր հաշվարկներով կազմում է ամեն մարդու համար 68,000 դոլար, պետք է վճարի կառավարությունը, ապա սրանք նապաստակի նման երկու օրում փախած կլինեն արդեն Հայաստանից։ Այս հարցում, որը Պապյանն է բարձրացել, պարտվել չկա, թե գուս Պապյանն էլ է կասկածում ինչ-որ չափով, ապա այդտեղ պարտվել չկա, քանի որ դա ամբողջ աշխարհի համար հենց այդ ժամանակ բոլոր երկրները սկսած հյուսիսից Լեհաստան, Չեխոսլովակիա, այդտեղ Ավստրո-Հունգարիա և այլն, այդ ամենը միևնույն ժամանակ գծվել է նաև Հայաստանի կոնկրետ քարտեզը, ինչպիսին պետք է լինի Հայաստանը։ Եվ նշել է Անդրանիկ և այլն ինչի հեռացան, հենց սա էր պատճառը, որ հայ կոմունիստները, ինչպես նաև այս ԿԳԲ-ի գործակալները, փորձում են շեղել սրանից և տանել նորից հայազգը կործանման։ Սրանց համար հայրենիք չկա։ Եթե սրանց համար Հայաստանը, այսքան Հայաստանը թեկուզ դառնա մի հատ Շիրակի մարզի չափ կամ միայն Լենինականը, Շիրակը, Գյումրին, ապա նրանց համար տարբերություն չկա, Գյումրին կլինի, թե ծովից ծով Հայաստանը կլինի, նրանց պետք է իրենց փայաբաժինը տանեն, դրա համար նման սրիկաներին, ՀՀՇ-ից բռնած, ՀԿԿ, Նիկոլը և այն մյուս բոլոր ծախված սրիկաներին, բոլորին պետք է ցմա բանտերը կամ գնդակարել ընտանյոք հանդերձ, ճշմարտությունը դա է։ Այս օրերին նաև ասում են, որ Արմեն Սարգսյանը հեռացավ, Արմեն Սարգսյանի փոխարեն ով էլ լիներ կհեռանար, գիտեք ինչի, այստեղ կա նաև մակարդակների շատ տարբերություն, Արմեն Սարգսյանը լավն է, վատն է, անգլիական լրտես է, ինչ են աշխարհի բարձրագույն օրգանի հետ ունի բարեկամական կապեր, դա մի կոմթով ունենք, երկրորդը, ուրեմն Հայաստանում նրան տվել են ինչ-որ մի կեղտոտ փաստաթուղթ ստորագրելու, որից ինքը հրաժարվել է ստորագրել, կատարել դա, և դրա համար պատահական չէ նրա գնալը, ինձ թվում է նորից Քորշունը և սրանք բոլորը, և այն Լակոտին էլ, որ թուրք-հայկական հարաբերությունների ինչ-որ այդ ազգանունը մոռացել եմ, այդ Լակոտին են առաջ քաշել, այստեղ հարցը որն է, Շանթը խոսում է Ղարսի պայմանագրի մասին, այստեղ ինձ թվում է նորից սրանք մի քանի հոգով, որոնք իբր Հայաստանի լիգիտիմ ղեկավարներն են, Հայաստանի Հանրապետության նախագահ, վարչապետ, փողվարչապետներ, ազգային ժողով, ԱԱՑ, ոստիկանություն և այլն, ինչ-որ այդ կառույցներով պետք է ստորագրեն փաստաթուղթ տան, որ Հայաստանը Թուրքիայից ոչինչ չի պահանջում։ Բայց նաև զգուշացնեմ սրանց, դա փաստաթուղթ չէ, դա երբեք փաստաթուղթ չի կարող լինել, փաստաթուղթ ունենալու համար աշխարհն է դա որոշում, երկրի չափերը,
Եվ աշխարհը ամեն օր չի որոշում։ Եթե աշխարհը որոշել է, որ սա քո երկրի չափն է, ցանկացած պայի Հայաստանում կարող են թե Ռուսաստանը, թե Ամերիկան, թե Չինաստանը, ինչ որ մեկին, որին ձեռք չի տա ձեր արածը, բերել նոր կառավարություն, ձեզ գլխատել և ասել, որ սրանք ոչ լեգիտիմ կառավարություն էին, ազգն էլ 3 միլիոն տակը ստորագրի և նորից ուժի մեջ է մնում այս պայմանագիրը։ Դրա համար Արմենի հեռանալը և սրանք ինչ էլ որ մտածում են, դա իրավաբանական ուժ չունի և չի կարող իրավաբանական ուժ ունենալ աշխարհի համար։ Եվ իրենք միայնակ իրավունք չունեն, որ Հայաստանը հրաժարվում է, որ թե ցեղասպանությունից, թե սրանից, Հայաստանը չի կարող հրաժարվել ցեղասպանությունից, Հայաստանը պետք է Հայաստան հրավիրի 10 միլիոն մարդկանց, թե ում տատու պապին են դա կատարել, նրանք հրաժարվում են, թե չէ, և այսօրվա կառավարությունը աշխարհի համար նորից ոչ լեգիտիմ կրեմլյան կառավարություն է, այնպես որ քոր շունը ինչ է փորձում է անել իր տերերի համար, նա դրանով իր լակոտի և իր թորների ապագան է գուշակում փայտե մակինդոժի մեջ։ Այժմ անդրադառնանք Ուկրաինայի հարցին։ Ձեզ համար շատ կարևոր հարցերից մեկը նաև սա է։ Ղազախստանի հարցին չենք անդրադառնում, միայն Ուկրաինայի հարցին։ Արևմուտքը շատ կոշտ պատասխանել է Պուտինին։ Պուտինն էլ սպասում է նրանց պատասխանին, որ այստեղ ՆԱՏՕ-ի զորքեր չեն լինելու։ Այժմ ես բացում եմ մեկ ուրիշ քարտեզ և այստեղ դուք տեսնում եք Լենինգրադը։ Եթե բոլորը լավ գիտեք Լենինգրադը որտեղ է, Սանկտ Պետերբուրգը, ապա Պրիբալտիկայից շատ քիչ հեռու են այդ ՆԱՏՕ-ական զորքերը։ Ուկրաինայի հարցը այստեղ որն է, եթե Ուկրաինայի այս ծայրից սկսած մինչև Մոսկվա 1300 կիլոմետր է, իսկ Սանկտ Պետերբուրգից մինչև Պրիբալտիկական Էստոնիան դա ընդամենը մի քանի 100 կիլոմետր է։ Այստեղ Պուտինի ՆԱՏՕ-ից պահանջելու իմաստը որն է և ՆԱՏՕ-ի պատասխանը, որ այստեղ զորքեր է լսնում։ Ես սա ձեզ ձեր լեզով բացատրեմ, որպեսզի մնացածը, սկզբից ինչ խոսում էի, այդ մնացածն էլ պարզ լինի ձեզ։ Դուք ունեք ինչ-որ սա համարենք ռեստորան է, ռեստորան, և ձեզ այս ռեստորանի համար նեղում է այս անձնավորությունը, թաղային հեղինակություն Պուտինը, և ասում է, որ այս ռեստորանի այս մասը պետք է տաս ինձ, կամ սրանց չպետք է թողնես, որ ռեստորան մտնեն։ Սրան էլ ձերք է տալիս, որ այս հարուսները ավելի շատ այս ռեստորանից օգտվեն, քան այս կողքի քոնզրոտները, գալիս է սրան, ասում է, գիտես ինչ, սա այսպիսի բան է ասել, հիմա կարող ես իմ թասիբին կանգնել։ Սա էլ ասում է, բա ես էլ նման բան եմ սպասում։ Եվ Անգլիան, Ամերիկան ուղարկում են իրենց զորքերը, զինամթերքը, տարբեր երկրներ, Կանադա և այլ եվրոպական երկրներ զինում են Ուկրաինային։ Մյուս կոմից Դոնեցկ-Պետրովսկում զինվում է նաև այս թաղային հեղինակություն Պուտինը։ Եվ ինչ է տեղի ունենում։ Երկու խոշոր թաղային հեղինակություններ, մեկը ագրեսոր է Ուկրաինայի համար, մեկը պաշտպան է Ուկրաինայի համար, և Ուկրաինայում տեղադրելով այդ զենքը, եթե պատերազմ լինի, ապա ավիրում, ջարդում, փշրում են այս ռեստորանը։ Դրանից հետո այս տիրոջը պետք է այդպես ջարդված, փշրված, իր երեխաներն էլ մորթված,
այս Ուկրաինան, թե եթե նա դիմել էր այս անձնավորությանը, այս թաղային հեղինակությունը ասել լսի խելոգ մնա, թե չէ Մոսկվայի վրա այնքան բոմբ կգցեմ, որ Մոսկվա այլևս աշխարհի երեսին չի երևա 1000 տարի։ Սա թողնում եմ ձեր մտածելու։ Այսինքն Սովետական Միության քանդվելուց հետո Ուկրաինան, Հայաստանը և Վրաստանը ունեին հատուկ կարգավիճակ, դրանց պետք էր ավելի խիստ պատժել, քանի որ Ուկրաինան ըստ իր բնակչության և իր մակերեսի, իր ունեցած գործարաններով 10-15 անգամ գերազանցում էր Ռուսաստանը, դրա համար պետք էր ոչնչացնել Ուկրաինը, դա Ելցին, Քլինտոն հարաբերությունների ժամանակ էր, և Ուկրաինային խաբելով, որ քեզ մոտ ատոմային զենքեր չենք թողնում, Ուկրաինան չի մտնի ՆԱՏՕ-ի մեջ, Ուկրաինան կզարգանա և Ռուսաստանի կողմից, և Արևմուտքի կողմից, և երկուսն էլ խաբեցին, ուկրաինացիները այսօր Եվրոպայում հավաքարությամբ են զբաղված, և տարբեր ստորին աշխատանքներ են կատարում։ Ատե ինչպես խաբեցին ուկրաինացիներին, ինչպես նաև խաբեցին հայերիս, խաբեցին ոչ լրիվ նաև վրացիներին, մի պա վրացիները արդեն հասկացան խելքի եկան, իսկ հայերս ու ուկրաինացիները մինչ օրս տառապում ենք Պուտինյան և Արևմտյան այդ կեղտոտ խաղերից։ Դրա համար հիմա հարց ձեզ, Ուկրաինայի ներսում տեղադրելով այդ զենքերը ՆԱՏՕ-ն և նորից Ուկրաինայի տարածությունում Դոնեցկ, Դնեպրոպետրովսկ զենքերը տեղադրելով Պուտինը, Ուկրաինային որևէ մեկը օգնում է, թե Ուկրաինան փորձում են հավասարեցնել հողին։ Դրա համար մտածեք, երբ որ բարձրացնում են հարցը, մտածեք, ինչպես են նրանց օգնում։ Եվ այստեղ նաև նույն հարցը ես տալիս եմ Ղարաբաղի հարցով։ Եթե Պուտին դու հայերի դաշնակիցն էիր, ապա ոչ միայն հայերին զինեիր, և որ չորրորդ օրը իբր Փաշինյանը խնդրում էր զինադադար, ասեիր Ադրբեջան, կամ զինադադարը ընդունում ես, կամ ատոմային զենքով ոչնչացնում են Բաքուտ։ Ինչ եմ ուզում սրանով ասել, ռուսամոլ, կրեմլամոլ, ռուս ազգը այստեղ կապ չունի, կրեմլամոլ հայ անասուններին ուզում եմ ասել, որ այս պատերազմը թեկուս առաջի 5 վայրկյանին նույնպես կարելի էր կանգնեցնել։ Պուտին այս պատերազմը կանգնեցրեց այն ժամանակ, երբ որ հայերը կարող էին հարձակվել, Ադրբեջանը այլևս ուժ չուներ Ալիևի խնդրանքով։ Միևնույն ժամանակ կանգնեցրեց այն ժամանակ, քանի որ ոչ Պուտինը, ոչ Ալիևը, ոչ Էրդողանը իրավունք ունեին մտնելու Ստեփանակերտ, դա արդեն կլիներ եռակոմ ագրեսիա։ Դրա համար Հադրութի մի մասը վերցնելով և Նիկոլը վաճառելով Շուշին, իր հայրերի հետ մտան Շուշի։ Ահա այն, որ դուք պետք է իմանաք, նույնը այստեղ նույն բանն է կատարվելու, ոչ սա է օգնելու Ուկրաինային, ոչ սա է օգնելու, քանի որ Ուկրաինան Եվրոպայի կենտրոնում ամենամեծ տարածություն ունեցող երկիրն է, միևնույն ժամանակ բնակչությունը 45 միլիոն բնակչություն։ Այդպիսի տվյալներով երկիր Եվրոպայի կենտրոնում գլոբալիստներին ձեր ասած պետք չէ, դրա համար պետք է մակրազարդեն և հնարավոր է այս պատերազմը նույնպես լինի, որը ոչ օգուտ է Ռուսաստանին, ոչ Ամերիկային,
Սա միայն վնաս է և Ուկրաինայում կկատարեն մարդկանց ոչնչացում, որը նույնպես կորոնավիրուսի նման մի բան է, բացի դա նաև տներ, գործարաններ կավիրեն կոչնչացնեն։ Ինչի համար եմ ես ամենն ասում, մենք ունենք միակ տարբերակը, և այս մարդուն մի քիչ պետք է ֆինանսավորենք մի 5-6 միլիոն դոլարով, և այս մարդը լրիվ զբաղվի և պետության ղեկին նստեն այնպիսի անձնավորություններ, որոնք տան այդ հնարավորությունը, և զբաղվի այս հարցով, և այս հարցը լուծված հարց է, միայն մենք պետք է ասենք, որ մենք իրավահաջորդ ենք, եկել ենք և դատարանից պահանջում ենք մեր իրավունքները, այս ամեն մի սանտիմետրը ինչպես գծած, այս սամանները հենց սա մեր դատական գործի արդյունքն է, որ պետք է ստանանք սրանով։ Ես քանի որ և չեմ ճանաչում Պապյանին և Շանթին, դրա համար ինձ այստեղ կասկածել է դառնում, Շանթը իրոք չհասկացավ, թե ինչպես է սա ներկայացնում Պապյանը այս ամենը, թե ինչ-որ գործակալ է ինչ-որ մեկի, որ հակառակ ուղղությամբ էր տանում։ Եթե մենք դիտարկում ենք ղարսը, ապա ղարսինը դա պայմանագիր չէր։ Այդ պայմանագիրը հայկական հողային տարածությունների հետ ոչ մի կապ չունի։ Եվ ռուսներին ու թուրքերին թվացել է, որ դա կարող են 100 տարով օգտագործել ոչ ավելի։ Այստեղ հարցը որն է, քանի որ 1920-ական թվականներին, երբ որ դուրս եկավ էլեկտրականությունը, էլեկտրական մեքենաները, ռոտորներ եւ այլն, ստատորներ, էլեկտրաշարժիչներ հաստատուն եւ փոփոխական ռադիոկապ եւ այլն, այդ ժամանակ անգլիացի գիտեի, որ հայերը կարող են արագ զարգանալ, եւ այդ պատճառով Հայաստանին նաեւ չոքնելով գցեցին ռուսական սովետական միության մեջ, որից հետո այսօր Անգլիան ու Ամերիկան այնքան ուժեղ են, և Հայաստանը, եթե փորձել զարգանա, ինչպես նաև Ռուսաստանը, չեն հասնի նրանց հետևից, դրա համար մի գուց է հենց այդ է պատճառը, որ այդ պատճառով նրանք թողնում են, որպիսի Հայաստանը նույնպես այս քարտեզով գոյություն ունենա։ Քանի որ որքան շատ ազգեր և խելացի ազգեր այժմ աշխատեն, դա իրենց օգուտ է, քանի որ մենք ավելի հզոր զգողության տակ ենք։ Եթե չլինեն այդ նույնիսկ չիպավորումը, 2005 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգների արդեն ցուցադրած ասեղի վրա 12 փոքրիկ մեքենաներ, որոնք կարող են շարժվել, մտնել ցանկացածի տուն, նկարել, լսել և դուրս գալ, դա արդեն բավական է, որ նրանք արդեն հասկանան, որ կարող են հայերին նույնպես թողնել, չոչնչացնել, և հայերը ինչքան էլ փորձեն ինչ-որ մի հզոր զենք այլ կամ այլ բան կառուցել, ապա իրենք ունեն իրենց փոքրիկ շպիոնները, կարող են այդ ամենը ունենալ, հենց երևի այդ պատճառով նրանք հայերիս այս պահի դրությամբ չեն ոչնչացնում, այլ թողնում են, որպիսի այս սամաններով մենք գոյություն ունենանք։ Այժմ ասնենք հաջորդ և կարևոր հարցին, կորոնավիրուս և հետագայում գլոբալիստները, 243 այդ ընտանիքի անդամները, ինչ են նրանք որոշել։ Ձեզ ինչ է թվում, նրանք որոշել են 1 միլիարդ մարդ թողնել, բոլորին չիպավորել և այդպիսով այդ 1 միլիարդ մարդը իրենց համար աշխատել։
Իհարկե ոչ. Իհարկե պետք է վերցնել, որ ամեն ինչ ունի սկիզբ եւ ամեն ինչ ունի վերջ. Այս պահին կարող եք կանգնեցնել, ինքներդ մտածել եւ ինչ որ պահից հետո միացնել, դիտել թե ինչ եմ ուզում ասել. Այս մասին ես մտածել էի 97-ական թվականների, որ նրանց փոխարեն լինեի, կմտածեի եսպեսան. Եվ հիմնականում հարցերի պատասխանը ես գտնում եմ նրանց նման մտածելով. Ուրեմն հիմնականում ինչ են նրանք մտածել, մեր ունեցած ստույգից ստույգ տվյալներով ունենալով մեր մարդը նրանց մեջ. Թողնելով 1 միլիարդ մարդ, առողջ մարդկանց, կին տղամարդ, նրանք ունենալու են երեխաներ, որ երեխան իրենց արդեն համապատասխան կլինի, կվերցնեն ծնողներից, կասեն մահացել է, եւ այդ երեխաներին կուղարկեն այստեղ։ Այստեղ ընդհանրապես մարդկություն չպետք է լինի, ըստ իրենց տվյալների։ Այս մասը մոտարապես 500-600 կիլոմետր պետք է լինի բուֆերային տարածությունը, ընդհանրապես ոչ ոք չպետք է լինի այստեղ։ Նույնը Աֆրիկայի այս մասում, նույնը Ավստրալիայի այս մասում, նույնը սովետական Ռուսաստանի վերին մի մասը, մոնղոլյան եւ տիբետցիները, այդ մասն է Եվրոպայում մի քանի երկրների մեջ, որը ավելի փոքրիկ, թե պետ կարող է ավելի մեծ տարածություն վերցնել։ Տարածությունները մոտավորապես եմ ես ասում, ինչ են նրանք կատարել։ Վերցնելով այդ երեխաների, հատուկ ձևով այստեղ նրանց մեծացնելու են, արդեն ոչ լեզու են սովորեցնելու, ոչ ինչ ուտեն, ինչ ակնեն, ինչպես անեն, այլ պահելու են մինչև կարողանան իրենք իրենցով շարժվել։ Եվ լինելու է և ծառեր, և թփեր, և ուտելիք, և ամեն ինչ, և փորձելու են այդ արդեն քարե դարյա մարդկանց հետևել և տեսնել ինչպես են զարգանում երկիր մոլորակի տարբեր տեղեր։ Իսկ իրենք նորից ասնելու են նույն ձևին, ինչպես հայերս էինք ընդունել, նորմալ առանց պարտանյութի ուտելիք, ցածրահարկ տներ, հողամասերով եւ այլն, եւ այդպես է լինելու երկրի բնակչությունը մոտ 300 միլիոն մարդ։ Իսկ մնացածը լինելու են արքելավայրեր, ծել լեզով ասած, որտեղ քարե դարյա նոր մարդիկ, ոչ թե ինչպես առաջին մարդիկ են հանդես եկել, այլ իրենց մարդիկ, իսկում է այստեղ նրանք կարդացել են մեր հայերի 34 կամ 33-րդ, այդ երկուսը նրա ձեռք ընկել է, որ հիշողությունները կորցրել են, նորից սկսել են, ինչպես քարե դարից, այդպես էլ նրանք փորձում են այստեղ իրենք տարբեր տեղեր գտնվելով հետևել և այդ նոր մարդկանց տեսնել ինչպես են զարգանում։ Եվ այստեղ նաև մեկ այլ բան, որ վերջերս նաև շատ է ինտերնետում շեշտում, որ ամերիկացիք տեզերք են թերցրել մի արբանյակ, որը այնտեղից երկրի ցածր շերտերում կարողանում է օրինակի համար Քրիստոսի նկար կամ ինչ-որ շարժող մի նկար, և այդպիսով նաև այս մարդկանց, քարե դարյա մարդկանց ստիպելու, որ կան աստվածներ, միգոցը տարբեր ինքնաթիռներ ստեղծեն, դրան ձևով նաև գան նրանց մոտ, որ նրանք իրենց աստվածներն են, հետագայում ոչնչացնելով ամբողջ այս մարդկանց, մնալով իրենք, և նոր մարդկանց համար իրենք լինեն որպես
աստվածն էր։ Ահա այն ինչ ձեր ասած գլոբալիստները իրականում նախատեսել են մինչև 2053 թվականը, 40-50 թվականներ այդ ընթացքը սա կատարելու, բայց երկարացրել են թագուհու կառավարության 100-ամյակը նշելով, և այդ օրվանից կսկսվի նաև այս արգելանոց գաղութների աշխատանք։ Հասա է սպասում մարդկությանը։ Հիմա նաև արձ կտակ, մենք այստեղ կմնանք, թե ոչ, այստեղ մնացողները կմնան, թե մենք ենք, թե ուրիշներն են կմնան, ինձ թվում է մենք կմնանք, ոչ թե թուրքերը կամ ազերիները, նրանք էլ ինչ-որ քանակությամբ կմնան, բայց բոլորն էլ կունենան հրահանգ, որ արգելու աստարածություն իրավունք չունեն ներխուժելու։ Դրա համար Մոնղոլիան այս մասում և այս մասում եվրոպական գաղութ և այս մասը մի քիչ ավելի նոսեր, այս մասը հենց իրենցը, միայն այստեղ ունեն պրոբլեմ, որը կվերացնեն և այդպիսով աշխարում կստեղծեն նոր մարդիկ։ Իսկ հին մարդիկ, նոր մարդիկ, երբ որ արդեն գտան իրենց առաջին պտուղները, որ կարող են նաև զարգանալ, արդեն կվերացնեն այստեղ մնացած այդ 300 միլիոնին և սրանք կլինեն արդեն հենց աստվածների համար ծառաներ։ Իսկ այդ 300 միլիոնին վերջնական 40 թվականին, երբ որ 300 միլիոն կթողնեն, երբ կվերացնեն, գիտեմ այդ հարցն էլ պետք է տակ, նրանք ոչ թե կվերացնեն 53 թվականին, այլ կվերացնեն 500 տարի հետո դրանից, քանի որ մի 500 տարի պետք է տեսնեն, թե սրանք ինչպես են զարգանում, մի գուցե և 1000 տարի թողնեն, դրա համար ես մինչ այդ չէի խոսում, դրա համար այժմ արժե նաև հայրիս ապրել և միավորվել այս ամենի համար, որպեսզի մենք մեր տարածությունում, մեզ կթողնեն, արդեն պետք է լինեն թվեր, թե քանի քառակուսի կիլոմետրի կամ հայրը որքան պետք է լինեն իրենց տարածությունում, կլինեն արդեն թվեր, որը մենք պետք է պահպանենք աշխարհի օրենքների համաձայն, քանի որ այսօր և սրանից հետո աշխարհի տերը մենք չենք, և հնազանդվենք աշխարհի օրենքներին և փորձենք մեր երկրում մենք ապրել նորմալ մարդու պես։ Եթե պետք է 1 միլիոն մարդ ապրի այս տարածությունում, ուրեմն այդ 1 միլիոն մարդը 1 մարդու նման 1 միլիոնը ապրեն ոչ թե այսօրվա նման։ Եվ նաև վերջի փոքրիկ հարցը զինված ուժերի մասին, թե ինչի հունվարի 28-ին Նիկոլը հիվանդացավ և չնշվեց զինված ուժերի օրը։ Այստեղ 3 հարց միասին միասնեմ։ Նիկոլը հիվանդացավ, թե չէ հիվանդացավ, Նիկոլը դա աստված չէ։ Եթե Նիկոլը հիվանդ էր, այսպես թե այնպես պրոտոկոլով Նիկոլը և կառավարությունը և զինված ուժերը պետք է հայտարարությունը տային և շնորհավորեին զինվորներին, միևնույն ժամանակ պետք է, եթե պարադ էլ չէին կատարում, ապա գոնե հրապարակում 1 փոքրիկ միտինգի ձևով կատարվեր դա և վերջանար, դա էլ չարեցին։ Հիմա կասեք, ԿՊԿ-ները գնացին Եռաբլուր, ԿՊԿ-ների Եռաբլուր գնալը դա նշանակում է, որ և ռեխները բաց ձև որ նկարում էին, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ հայեր, ձեր հայոց բանակը այստեղ է և տեսեք արդեն մահացել է։ Մենք եկել ենք այսօր ծաղիկներ տնելու հայոց մահացած բանակի վրա, հենց դա է նշանակում։ Դուք իրականությունը դիտեք այնպես, որ գտնեք 1 պատասխան և դա է իրականությունը, և 1 փորձի գտնել մի լավ բան այս կեղտի մեջ, սա կեղտ է, իրենից ներկայացնում,
Եթե մարդը ծախվել է օտարին, թեկուս օտար երկրացին, ավել լավ է լիներ ազերի, հայերի թագավոր և Հայաստանը ծաղկեր և ինքը լավ լիներ և ազատ դուրս գար մարդկանց մեջ ապեր, կան 30,000 ոստիկան են որներից կպցրել 4-ը, որ հայերիս ձերքը իրեն չհասնի։ Եվ գիտեն, որ վաղը Պուտինին էլ չեն իրենք պետք, Էրդողանին էլ չեն պետք, և Մոսադին էլ պետք չէ Լևոնը, և նաև Մասոններին ոչ Լևոնը, ոչ Նիկոլը։ Դրա համար սրանք արդեն թիրախ են։ Հետո նաև զգուշացնեմ այն միլիարդները, որ սրանք տարել են, մոտարապես 35, 18, 19, 13 և 1-2 միլիարդ այս անասունը, ապա դրանք շուտով ամերիկացիները կպակեն այդ բոլոր միլիարդների ճանապարհը և կզրոացնեն այդ միլիարդները։ Այդ միլիարդները պետք է դառնային Հայաստանի Հանրապետության համար զենք, գործարան, ֆաբրիկա, գյուղատնտեսական գործիքներ և այլն, և այլն։ Այսօր նրանք դարձան թղթադրամ և այդ թղթադրամները զրոյանում են։ Իսկ այն տները, որ գնել եք ԱՄՆ-ում, Կանադայում, Անգլիայում, թե որտեղ, հետագայում նաև հաշվետվություն եք տալու։ Ձեր աշխատավարձով և ձեր կարճ ուղեղով դուք կարող եք այդ գումարը աշխատել, թե չէ։ Այդ օրն է լեգալ։ Դրա համար մեր հավաստի այս աղբյուրից, որից մենք ստանում ենք այս ամենը, շուտով կիմանաք նաև դա, որ այս 4 սրիկաները բոմժի կարգավիճակում են հայտնվելու։ Ոչ միայն բոմժի կարգավիճակում, այլ երանի են տալու մահին, որ հայերը գան միտեղ բռնեն իրենց նաև մորթը։ Եվ այսօր հայաստանցիների և ընդհանրապես հայերի միավորվել և ինչի համար ասեցի, Լևոնի լակոտը և ասում են Վանոն մեռել է, ես չեմ է լավատում, որ նա սատկել է, երևի Ռիտա Սարգսյանի նման դատարկ դագաղն են տարեթաղը, և սրա լակոտը Դավիթն ու Վանոն, նրանք էին Միացյալ Նահանգներում փչացնում հայերին և դարձնում իրենց ստրուկները։ Եվ բոլորը այնտեղ ստրուկ էին համայրը աշխատում։ Դրա համար, եթե այսօր ասում ես ամերիկացիներ, վերկացեք միտինգի կամ եվրոպացիներ, Նիկոլի ժամանակ սրանք էին դրդում, որ նրանք վերկացան, այդքան մեծ միտինգներ էին կատարում։ Իսկ այսօր լուր են, քանի որ սրանք դա չեն ցանկանում կատարել։ Այսինքն, և Ամերիկա, և Եվրոպայի մեծ մասի և Ռուսաստանի այդ բոլոր սրիկաները, մնացած 8 միլիոն մարդկանցից 7 միլիարդը նույնպես ծառաներ են, և թող սրանք չկասկածեն, որ դրանք նույնպես ծառաներ են, և դրանք չեն վերկենալու պայքարեն Հայաստանի, այս նոր Հայաստանի համար։ Դա միայն երևի ներսի արդեն հուսահատները և մի քանի 100,000-ը, որով կգնանք Հայաստան և կպրկենք մեր երկիրը։ Դրա համար միացեք, թե Պապյանն է, թե Շանտն է, թե Պավլիկ Մանուկյանն է, թե ով է, բոլորդ միացեք և սա է ճշմարիտը։ Սա մեր հողային քարտեզն է, որը նույնիսկ մենք իրավունք չունենք այսքանը թողնենք Թուրքիային։ Սա նորից, այս մասը նորից կոչվում է հայկական հող, քանի որ աշխարը ճանաչել է մինչև այստեղ, աշխարը չի ճանաչել մինչև այստեղ։ Եվ այսօր Պուտինի կեղտոտ խաղերով, եթե սրանք նոր բան էլ փորձեն անեն, դա աշխարի համար օրենքի ուժ չունի։ Եվ չի կարող օրենքի ուժ ունենալ, քանի որ աշխարը դա չի դիտարկել և քննարկել, և իր հավանությունը և իր ստորագրությունը աշխարը չի դրել սրա տակ։ Դրա համար այս տականք քոռը ինչ էր մտածի, որ այսօր կատարում է և Արմենը հեռացավ, որ դրա տակ չստորագրեր,
Այդ ամենը դրանք բոլորը կեղծիքներ են եւ այդ կեղծիկով չեն կարող երկար։ Դա եւ այստեղ Արաբ Պապյանին եւ մյուսներին ասեմ, եթե Հայաստանի բնակչությունը 2 միլիոն մարդ է, օֆիցիալ որքան է, եւ մարդիկ, եթե փողոց էլ չեն դուրս գալիս, իրենց ստորագրություններով շենք է շենք, ընտանիք, ընտանիք, թեկուս ուղարկում են այդ Բևեռի գրասենյակին իրենց համաձայնությունը, որ իրենք Բևեռի հետ են եւ Հայաստանի Հանրապետությունը զավթվել է սրանց կողմից, դա նույնպես փաստաթուղթ է, որ այդ փաստաթղթով Բևեռը ներկայանա Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Եվրոմիության, ասի Հայաստանը զավթված է, խնդրեմ մենք այսքան մարդկանց ստորագրությամբ դիմում ենք ձեզ ազատագրել մեր երկիրը, եւ նրանք արդեն պարտավոր են զորք ուղարկել եւ ոչնչացնել այս տականքությունը Հայաստանից։ Այսքանը։